Արցախը շուրջ 9 ամիս է շրջափակման մեջ է։ Հայերի ներկայությունը Արցախում ամբողջությամբ խափանում է Ալիևի պլանները։ Արցախը պատվարն է Հայաստանի եւ տասնամյակներով այդպես եղել է։ Արցախի հարցում վտանգավոր զիջումների գնալը ոչ միայն չափահովեց խաղաղություն, այլև շատ ավելի խոցելի դարձրեց թե Արցախը, թե Հայաստանի Հանրապետությունը։ Էրդողան-Պուտին հանդիպումից հետո Ադրբեջանը ավելի ագրեսիվ դարձավ։ Ռազմական լայնամասշտաբ գործողության գնալու համար Ադրբեջանը թույլտվության կարիք ունի։